Հայաստանի Հանրապետության մեծարգողական նախագահ, Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհրդի նախագահի արգելի պաշտոնական դարը։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հերնը։ Եվ հեղինակությունը, եվ վերաբերում ունեն ժողովրդի համակարգին կազմում, ու այդ